Հենց այդ րոպեին եղավ այդ ամեն ինչը։ Ոնց եք դա տեսնում, գուցե ես եմ աննկատ մի քանի անգամ իմ մոտ էլ ա դա եղել։ Կույրի տեղ ինձ դրել եմ, անցել եմ։ Չեմ կարող այնպես անել, որ դուք էլ զգաք նման բան, երբևիցե մի օր։ Մեզ տպավորություն էր, որ Սայանի մոտ մաստեր կլասի երեք է, թե ոնց կարելի ա սիրահարվել։ Արդեն դե վերս ծավում է։ Ես քեզ սիրում եմ, ասեցի։ Հող վերջապես։ Բաս թողեցի, մեկա դու չես գնալու, մեկա ես ոնց ուզեմ, այդպես ա լինելու։ Սայան ջան, միչև ստեղ գազ տված գնացել ես, այդտեղ ես արտիլակ է։ Ես այդքան ժամանակ ասում եմ, որ սերն ա կարևոր։ Սայաթի յարը, դիտեք, վաղը երեկոյան, կիսաբաց լուսամուտներից ներս։